Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, հատկապես ուզում եմ այս պահին ընդգծել զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներին, որոնք կատարում են թե Հայաստանի Հանրապետությունում, թե առհասարակ ցանկացած երկրում ամենաառանցքային և կարևոր գործառույթներից մեկը։ Նորություն չեմ ասի, բոլորս էլ գիտենք, որ ինչպես ասում են, սկզբից եղել է խոսքը։ Այդ որ սկզբից եղել է խոսքը, դրա համար էլ սահմանադրական ամենակարևորագույն երաշխիքներից մեկն էլ խոսքի ազատությունն է։ Այն ոչ միայն զուտ իրավունք է գրված սահմանադրության մեջ, այլ ժողովրդավարության սկզբունքի պարտադիր բաղադրիչներից մեկն է։ Սահմանադրական դատարանը դեռևս 2011 թվականին որոշում էր ընդունել, որով որոշ շատ կոնկրետ շեշտադրումներ էր կատարել, թե ինչքան զգույշ պետք է լինի պետությունը, ինչ աստիճան բարձր զգուշավորություն պետք է ցուցաբերի, երբ խոսքը գնում է զանգվածային լրատվության միջոցների գործունեությանը, միջամտելուն, կարգավորելուն, նույնիսկ մի լավ կարգավորում նախատեսելու դեպքեր։ Սակայն այս դեպքը բնավ լավ կարգավորման մասին չէ։ Բացատրեմ ինչու։ Նախ, էլի գալիս ենք մի մեկ այլ տենց հետարքիր, եթե ալիգորիայով փորձեմ ձևակերպել, հավի ձվի պատմությունն է։ Սկզբից պետք է պայքարել ֆեյքերի եւ այդ անանուն դոմեյնների դեմ, նոր դրանից հետո ասել ԶԼՄ-ն ինչ պետք է անի, որտեւ մի պարզ հարց է, չէ՞ հնչում։ Նաեւ գործընկերներս էլ էին դա բարձրաձայնում։ Լավ, ԶԼՄ-ն ոնց պետք է հասկանա, որն է ի վերջո այդ չնույնականացվող դոմեյն։ Այսինքն ինչ վարժություն պետք է կատարի ԶԼՄ-ն եւ առհասարակ ինչի ԶԼՄ-ն նման վարժություն կատարի։ Այդ հող պետությունը այդ վարժությունը կատարի եւ պայքարի այդ դոմեյնների դեմ։ Մյուս հանգամանք, որի մասին գրեթե չխոսվեց, բայց մենակ այդ չնույնականացվող դոմեյնի հարցը չի։ Նաեւ փոփոխությունը առաջարկում վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 189-րդ հոդվածում։ Ափսոս, որ արդարադատության նախարարության ներկայացուցիչին չկարողացա հարց տալ, որտեվ ինձ այնքան հետարքիր էր 2003 թվականից մինչ օրս, քանի անց տուգանքի է ենթարկվել այդ հոդվածի իման վրա, որտեվ ի դեպ տուգանողն էլ արդարադատության նախարարությունն է։ Հիմա ձեզ մի հետարքիր գաղտնիք բացեմ, սիրելի հայրենակիցներ, հարգելի ԶԼՄ ներկայացուցիչներ։ Նախկին իշխանությունների ժամանակ այդ տվյալները ճիշտ չգրելու եւ այլնի համար արդարադատության նախարարությունը կարող էր ձեզ տուգանել։ Տուգանքի թիվն էլ լինելու էր Հայաստանի սոցիալ-տնտեսական պայմաններից ելնելով 10,000 դրամ։ Բայց քանի որ Հայաստանի Հանրապետությունը վերջին 3 տարվա ընթացքում ունեցել է ոչ թե թռիչքաձև, այլ շատ ավելի մեծ մի կենթանու չափերի տնտեսական աճ, այլևս ԶԼՄ-ները պատասխանատվության են ենթարկվելու 300,000 դրամից մինչև 500,000 դրամ։ Եվ սրա տրամաբանությունը որն է, անկեղծ չեմ կարող ընկալել։ 10,000 դրամը ոնց դարավ 500,000 դրամ։ Ու համաչափությունը որն է սրա։ Անհրաժեշտությունը որն է սրա։ Ինչի համար նման բան անել։ Եթե ուզում եք դրա համար պատասխանատվության ենթարկել, ուզում եք թիվնել խստացնել, 10-ապատիկը դարձրեք 20-ապատիկ, լավ 30-ապատիկ, 300-ապատիկից 500-ապատիկ։ Շնորհակալություն։ Սարգիս Խանդանյան։